առանց դիմակի ուղևորության փոխադրումի իրական ասպեկտ պարտադիր արկողելի արկայությունը ավել ուղև նստատեղից ավել նստատեղից ավել ուղևոր չվերցնեք Երևան Էջմիածին միկրոավտոբուսը Էջմիածնում անցնում է այսպես ասած քննություն։ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցները խախտում չհայտնաբերեցին, բայց պետք է ստուգել պարետի սահմանած ցուցումների ճիշտ իրագործումը։ Մշտադիտարկումների արդյունքում հայտնաբերվում են խախտումներ, որոնք վարչական արձանագրություն կազմելու ենթակա չեն։ Դրանք հիմնականում վերաբերվում են անվտանգության կանոնները ոչ լիարժեք պահպանելուն, օրինակ դիմակը ոչ ճիշտ կրելուն, դրանց հետ կապված իրականացնում ենք իրազեկման աշխատանքներ կանխարգելիչ բնույթ կրող։ Տեսչական ստուգումներ են անցկացվում նաև հանրային տրանսպորտի երթուղիների սկզբնակետերում և վերջնակետերում։ Տրանսպորտային միջոցներ նախտահանվում են, խախտումները հաճախ են արձանագրում տաքսիներում, ուղևորները առանց դիմակ են լինում։ Մենք հանրային տրանսպորտում գործունեություն իրականացնող կազմակերպությունների հետ պայմանավորվել ենք, որ մեզ պարբերաբար տան տեղեկատվություն ախտահանման գործընթացի նկատմամբ։ Վիդեոներ, նկարներ ախտահանման գործընթացի իրականացնելու վերաբերյալ Միացնում առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի աշխատակիցները ամեն օր այցելում են դեղատներ։ Ստուգում են ջերմաչափման գրանցման Մատյանի փակվող աղբամանների, երկմասանոց հանդերձապահարանների, ախտահանման լուծույթների ու ջրի ծորակի արկայությունը։ Այստեղ 1 մետրի հետ կապված, որ ասում եք, սա մենք կատարել ենք մարտի 3-ից սկսած ժամանակահատվածում, երբ որ մնացած ազգային չափորոշիչները դեռ ուժի մեջ չէին մտել։ Մեր տեղատունը ԵՊ կենտրոնում էր գտնվում։ Շեշտը դրել ենք նաև արտադրական խոշոր կազմակերպությունների վրա, մթերող կազմակերպությունների, մշտադիտարկումներ ենք իրականացնում, ինչպես տեսակ, դեղատներում, գեղեցկության սրահներում։ Մասնագետների խոսքով կամ գծանշումներ չեն լինում, կամ էլ գրանցամատիան չեն ունենում։ Օրինակ, Էջմիածնի գեղեցկության սրահներից մեկի գործունեությունը 24 ժամով կասեցվել էր ջերմաչափ չունենալու համար։ Այսօր երկրորդ դիտարկումներ։ Ստուգման տենց ոնց որ դիմակն էր սենց դրած եղել, հա, մնացածը մաքրությունը բանալ։ Մեկ էլ հա հաճախորդին Միակուտենք ջերմաչափել այդ ապարատից ոնց որ ասած չունենք էլի։ Սննդի անվտանգության տեսչական մարմինը վաղ առավոտից ստուգումներ է անցկացնում սուպերմարկետներում ու սննդի կետերում։ Մինչև այսօր Արմավիրում 300 սննդի կետ են ստուգել։ Առաջին խախտումը դա որ մենք մտանք չջերմաչափեցինք։ Մեկ։ Երկրորդը աղբարկղը որպես զերոսների եւ դիմակների համար առանց կապարիչով դրված էր։ Այս ընթացքում բոլոր տեսչական մարմինները միասին 24,005 ստուգում են կատարել։ 2,120 կազմակերպությունների գործունեությունը դադարեցվել է։ Ալադավթյան, ժամ լրատվական։